Սիրելի ժողովուրդ, այսօր մայիսի 9-ն է, հաղթանակի եւ խաղաղության օրը։ Շնորհավորում եմ բոլորիս։ Պետք է մենք եւ մեր սերունդները այլևս պատերազմ չպիտի տեսնենք։ Այսօր նաև Քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջին նախընտրական հավաքն է։ Մենք նոր ենք մեկնարկում նախընտրական քարոզարշավը, եւ այս քարոզարշավը կարելի է բնորոշել ընդամենը մի քանի թիվ հնչեցնելով։ 27, ուղիղ 27 ամիս է, ինչ Հայաստանի սահմաններին հակառակորդի կրակոցից որևէ զինծառայող չի զոհվել եւ չի վիրավորվել։ 6 ամսով կրճատվել է պարտադիր զինծառայության ժամկետը, եւ սա նույնպես հնարավոր է դարձել երկար սպասված խաղաղության հաստատումով։ 10,000, 10,000 դրամով միայն մի քանի ամիս առաջ ավելացվել են թոշակները։ Եվ սա նշում է միայն այս տարվա ավելացումը, որովհետև վերջին տարիներին անընդհատ դրանք ավելացել են։ 0, 0 դրամ, ուղիղ այսքան է նստելու մեր 100 հազարավոր քաղաքացիների եւ բոլոր կենսաթոշակառուների համար բուժօգնությունը, որովհետև ներդրել ենք առողջապահության պարտադիր ապահովագրության համակարգ։ 770 միլիոն, 770 միլիոն։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։